Դու գնալով կանխատեսելու անտանելի եք դառնում։ Ծառաները սելի նույն խաղերն են խաղում։ Ճիշտը լսելու ցանկություն չկա, հատկապես երբ ճիշտը ես էլ եմ սկսում գիտակցել։ Այս շաբաթ էլի նույն խաղը խաղացին, ու իմ մասին մտածող մաստիկներին տարան փակեցին։ Ասում են իբր իմ անվտանգությունը վտանգելու են հիշելու օրը։ Բայց ախր գոնե մի քիչ անցյալ ես հիշեք, այդ մասնիկս ժամանակին իմ անվտանգությունն էր պաշտպանում։ Հիմա էլ սկսել են կռիվ-կռիվ խաղալ։ Լուրջ դեմքերով գնում են, խաղալիքներ գտնում ու ասում, թե մասնիկները լուրջ նախապատրաստվել էին իրենց տոնը խանգարելու համար։ Դրա համար գոնե 2 ամիս պիտի փակված մնան, որ ես հանգիստ ինձ զգամ։ Բայց դա ուշքում իդ քուրիշ տեղը։ Արդեն մի քանի օր է ես քնում ու արթնանում եմ իմ հերվից եկած ու ինձ մոտիկից ճանաչել ցանկացող մասնիկի հետ։ Եկել է, որ իր անցյալին ծանոթանա, տնեցիներին էլ հետը բերել է, բայց իմ մի հատվածը շատ ծանր է տանում, նեղվել է, անհանգստացել է, թե բայց մեզ մասնիկը վատ աղջիկ է, ես կտեսնեմ ու վատ բաներ կսովորեմ։ Ես եթե իմ ծառաներին տեսնում ու իմի կերպը դիմանում եմ, այս մի մասնիկին հաստատ կդիմանում։ Հիշվող արտաքինով մասնիկից մնացած հատվածը շատ էլ լավ դիմավորեց, ուրախացավ, հետը նկարվեց, նույնիսկ գլխավոր ծառաս էր ոգևորվել հրավիրել իր մոտ։ Այս մասնիկից պատճառով արդեն քանի օր է բոլորն իմ մասին են խոսում, իմ անունն են իմացել, տեղս են հայտնաբերել։ Բայց չէ, չէ, ես էլ չեմ նեղվում, մենակ նեղվում եմ, որ այն խեղճ փեսային քիչ են ուշադրություն դարձնում, բայց ոնց որ պիտի հակառակը լիներ։